Այնինչ որ Երևանցիները հանձնարարեն, դա էլ կդառնա քաղաքացիական պայմանագիր կուսակցության ծրագիր, այս մասին հայտարարել է քաղաքական այդ ուժի նախընտրական ցուցակը գլխավորող Տիգրան Ավինյանը։ Նա ընդգծել է. «Ասեք կանենք» կարգախոսը արհեստական չէ, դա ծնվել է իրականացված աշխատանքի արդյունքում։ Տերևունի վարչական շրջանում քննակիչները ինձ ասացին. 40 տարի է գույուղին լցվում է մեր շենքի նկուղ։ Գնացի մտա այդ նկուղ ու տեսակ իրապես վտանգավոր իրավիճակա։ 3 օր առաջ էի դենտեղ, արդեն ավարտում էինք գույուղու աշխատանքները։ Երևանցիներն իրենց ուզող հարցերը բարձրաձայնում են նաև Արդար Հայաստան կուսակցության ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ։ Խնդիրներից մեկը վերաբերում է անհատական բնակելիտների սեփականության իրավունքին։ Կուսակցության նախընտրական ցուցակը գլխավորող Նորայր Նորիկյանը խոստանում է, ընտրվելու դեպքում առաջիկա 5 տարվա ընթացքում վերջնականապես լուծելու են այդ խնդիրը, որ որևէ քաղաքացի այլևս չասի, թե իր ընտանիքին պատկանող բնակարանը չունի սեփականության իրավունք։ Որպես մարդ խոստանում եմ, պարտավորվում եմ լուծել այդ խնդիրը։ Ես տարիների ընթացքում բախվել եմ այդ խնդիրների։ Ես գիտեմ, մարդու տունը 50-60 տարի ապրում են, բայց չեն կարողանում օրինականացնել սեփականության իրավունքի վկայականը վերցնել։ Խոստանում եմ այդ հարցը լուծել, դա ռազմավարական խնդիր է։ Երևանի բնակչին, որ թաղամասում էլ նա ապրելիս լինի, պետք է հավասարաչափ հասանելի լինի ամեն ինչ։ Հաղթանակ ուսակցությունն ուզում է, որ Երևանը նախ մարդամոտ քաղաք լինի, պահպանելով իր պատմամշակութային արժեքներն ու դիմագիծը։ Ընտրվելու դեպքում այդ ամենին հասնելու են իրենց նախընտրական ծրագրով, որն անվանում են Վիկտորի պլան։ Ուսակցության նախընտրական ցուցակը գլխավորող Վիկտոր Մնացականյանն էլ հայտարարում է, երևանցիների մեջ ուզում են արտնասնել քաղաքային ճիշտ պլանավորումն ու գույքի ճիշտ կառավարումը, որպես օրինակ մայրաքաղաքի հին շինություններից մեկում գործող սրճարանը ռաննե ցույց տալիս։ Ինչքան լավ օրինակ է ճիշտ քաղաքային պլանավորման եւ ճիշտ իրենց գույք, ասենք, կառավարելու։ Այդ քաղաքը պիտի մարատոնում հայտարարի վարկելի այս նման պատմական տեղերը բարձահար շենքեր, որտեղ դա չես հայտարարում։ Մեկը մի օր կառնեն, հարևանինը կառնեն, այսինքն պատկասում եք սրա արժեքը հաճելի լինի, սա որ կողքին բոլոր հավասարացած մի հարգանի շենքեր են։ Հենց կողքը եղավ 10 հարգանի, ինքը իր այս էֆեկտը կորցնում է։ Բակային շրջայցեր են կատարում նաև 5-րդ համարի ներքո ընտրություններին մասնակցող Ուժը Հայրենյաց կուսակցության ներկայացուցիչները։ Նրանց ընկալմամբ թոշակառուների համար տրանսպորտը պետք է լինի անվճար։ Կարևորում են նաև թոշակառուների համար մշակութային տների առկայությունը, շփման, զարգացման և միայնակ չզգալու համար։ Թոշակառուներն ի վիճակի չեն իրենց թույլ տալ երբեմն հաճախելու թատրոն, կինո, ներկայացում։ Մեզ համար դա շատ կարևոր է եւ մենք առաջարկում ենք թոշակառուների համար սահմանել 50%-անոց ցեղչի քարտեր։ Մենք այսօր առաջադրենք այս 3 հիմնահարցը։ Ուժը Հայրենյաց կուսակցությունը մասնակցելու է մեր քաղաքի ավականու ընտրություններին։ Ոստի մենք եթե հայտնվենք ավականու կազմում, առաջ կքաշենք այդ հիմնահարցերը։ Ես հուսով եմ, որ մենք դա կարող ենք անել։ Մինչ նոր հանդիպում։ Հանրային ձայնը քո ձայնն է, կարգախոսով հանրային ձայն կուսակցության ներկայացուցիչները Երևանի տարբեր վարչական շրջաններում շարունակում են թրուցիկներ բաժանելով երևանցիներին ներկայացնել իրենց նախընտրական ծրագիրը, սոցիալական էջերում տարբեր տեսանյութեր հրապարակել։ Քաղաքական այս ուժը ընտրություններին մասնակցում է առաջին համարի ներքո։ Իրենց նախընտրական ծրագրի կրթություն եւ մշակույթ բաժնում նշել են նաեւ պետական միջոցներով աշակերտներին տրամադրել անվճար դասագրքեր՝ տուգանք միայն վնասելու դեպքում։ Դպրոցների բարեկարգման համար հանգանակությունների բացառում, բացահայտվելու դեպքում խստագույն պատժամիջոցների կիրառում։ Այս կուսակցությունը խոստանում է ավելացնել ժամանակակից չափանիշներին եւ որակներին համապատասխան մանկապարտեզների քանակը։ Հայաստանի եվրոպական կուսակցությունն այս օրերին բակային հանդիպումներ չի անցկացնում, քարոզարշավի այդ տարբերակը արդյունավետ չեն համարում։ Քարոզարշավն իրականացնում են սոցիալական ցանցերի հարցազրույցների միջոցով։ Նախընտրական ցուցակը գլխավորող Տիգրան Խզմալյանը հայտնում է, որ ընտրվելու դեպքում նախ կադրային խնդիրներ լուծելու, աուդիտ ու գույքագրում են իրականացնելու եւ հրապարակելու մայրաքաղաքի գլխավոր հատակագիծը։ Մեր քաղաքական ծրագրի եւ քաղաքային բարեփոխումների ծրագրի առանցքն է Երևանի եւ Հայաստանի եվրոինտեգրումը, եւ Հայաստանի եվրոպական կուսակցությունն այն կառույցն է, որը համարում է Հայաստանի եվրոինտեգրումը անխուսափելի եւ այլընտրանք չունեցող զարգացում։ Մենք պարտավոր ենք պատրաստել Երևանը եւ Հայաստանը այդ մտալուծ զարգացումներին։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։